որ բոլոր ցիկները դուրս են գալիս ավ շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից։ Բարև ձեզ։ Ձեզ հետ Արմինե Նահապեյանն է, է աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բաներնっぱս դասավորության եւ հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր ինքական գործողություններից եւ որոշումներից։ Ինչպես ասում են, յուրօ պարկած քարիտակից չի հոսում։ Եվ կյանքում մենք ինքներս հաջող այդ քարնենք։ Խոճնդոթներ ստեղծելով երջանկության եւ հաջողության ճանապարին։ Նույնիսկ ամենաբարի նշած horoscope-ը չի կարող փոխարինել աշխատանքին, բ]")]ջրականությանը եւ ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատալագորցման եւ մեր երազանքներին հասնելուն։ 2024 թվականի մարտը եւ դրա հետեւանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման եւ ուրախության ժամանակ։ Ձկներն ընկղված էին անհաճոյությունների եւ անախորժությունների մութ շղթայի մեջ։ Վերջապես կտեսնեն լույսը, ինչպես որ ասում են, թունելի վերջում։ 2022 թվականի հունիսի 28-ից դեկտեմբերի 3-ը Նեպտունի հետ ընդհացը անսովոր եւ փոփոխություններ առաջացնող ազդեցություններ բերեց ձկներ նշանին։ Ստիպելով նրանց ներկայացուցիչներին շատերին դիմակայել դժվարություններին եւ մարտահրավերներին։ 2024 թվականի մարտի 1-ին ձկները կրկին հնարավորություն ունեն վերադառնալու բարգավաճման եւ հաջողություններին։ Նույնիսկ նրանք, ովքեր կորցրել են Երջանի կյանքի հույսը, այժմ կարող են հույս ունենալ Իրանց կյանքում ֆինանսական բարեկեցության եւ ներդաշնակության վերադարձի վրա հարստացման հնարավորությունն իրական է դառնում նույնիսկ նրանց համար, ովքեր դա անհասանելի էին համարում։ Այս շրջանը խոստանում է դառնալ վերածննդի եւ նոր հնարավորությունների ժամանակ, բոլոր նրանց համար, ովքեր դժուղել են դժվարին փորձություններից։ Ձկների համար սա այն ժամանակն է, Եթե նրանք կարող են աղետների ցև շարանից անցնել, հաջողության սպիտակ շղթայ։ Մարտի 1-ից 22-ը Մարսի եւ Սատուրնի միջև գտնվող Վեներան ձես կանգնեցնում են նոր հնարավորությունների առաջ։ Ձկների համար սա փոփոխությունների ժամանակն է։ Եթե նրանք վստահորեն կվերականգնեն իրենց ինքնագնահատականն ու ինքնավստահությունը։ Նրանք սկսեն ավելի շատ հարգանք եւ աջակցություն գրավել իրեն շրջապատից բացելով բարեկեցության եւ ներդաշնակության նոր հորիզոններ։ Նրանց էներգիան ու լավատեսությունը կգրավեն ուրիշների ուշադրությունն ու համակրանքը։ Նրանք կդառնան ոգեշնչում իրենց եւ ուրիշների համար, ցույց տալով, որ ինքնավստահության ուժը կարող է հաղթահարել ցանկացած խոչընդոտ։ Ձգները ձերք են վերում, ոչ միայն վստահություն ու ինքնագիտակցություն, այլ եւ նոր հնարավորություններ ֆինանսական ոլորտում։ Վեներան իր բարերար հայացքն է նետում ձկների վրա՝ իր հետ բերելով եկամտի նոր աղբյուրների հերանեկար։ Մարսը օգնում է ձկներին կյանքի կոչել իրենց հավակնությունները։ Նրա ազդեցության տակ նրանք դառնան ավելի ակտիվ եւ վճռական։ Ինչը կոգնի նրանց գաղափարները վերածել կոնկրետ արդյունքների։ Վեներայի, Մարսի եւ Սատուրնի համակցված ազդեցության շնորհիվ ձկները կանցնեն զգալի աճի շրջան։ Ինչպես ինքնագնահատականի, այնպէս էլ ֆինանսական բարեկեցութեան տեսանկյունից։ Նրանք կդառնան ոչ միայն ավելի հաջողակ, այլև ավելի վստահ իրենց ուժերի վրա։ Պատրաստ ընդունելու այն, ինչ ապագան կարող է բերել իրենց։ Մարտի 6-ից 16-ը ձկների համար գալισε ճշմարտության պահը։ Յուպիտերի ազացության տակ նրանք ներքին խաղաղություն ու ներդաշնակություն կսկան։ Հոյի հատկանիշները, որոնք ուժեղացնում են Յուպիտերի ազդեցությունն այս պահին, լրացուցիչ էներգիա եւ վճռականություն են բերում ձկներին։ Նրանք սկսեն ավելի հստակ դեսնել իրենց նպատակները եւ ավելի վստահորեն գործել դրանց հասնելու ուղությամբ։ Պարտքերի կրճատում կամ դրանց մարման պլան կարող է իհայտ գալ, ինչը նրանց կօգնի նվազեցնել պարտքը եւ վերականգնել ֆինանսական կայունությունը։ Մարտի 8-ից 9-ը անկա ժամանակահատվածում Վեներան եւ Լուսինը լինելով Մարսի եւ Սատուրնի միջև նրանց པարզություն եւ հասկացողություն են հաղորդում թե որտեղ պետք է շարժվեն ցույց է տալիս հաջորդ քայլը Ձկները խելամիտ որոշումներ կգայացնեն եւ կսկսեն գravel ճիշտ մարտ կանց եւ հնարավորություններ նրանք կտեսնեն թե ինչ ճանապարհով պետք է գնան իրենց նպատակներին հասնելու համար եւ ի՞նչն վախենա գորցել այդ որոշումների համաձայն դրա շնորհիվ հաջող ներդրումներն ու շահավետ ֆինանսական գործարքները կդառնան ձկների կյանքի անբաժանելի մասը սիրելի ձկներ չնայած բարենպաստ կողմերին ձեզ զգուշացնում եմ որ որոշ միացումների մասին որոնք կարող են դժվարություններ առաջացնել ձեր նշանում սատուրնի կողմից իրականացվող կարմայական խնդիների պատճառով ինք կետ որոնց պետք է հատուկ ուշադրություն դարձնեք Խուսափեք անխոհեմ ֆինանսական որոշումներից։ Սատուրնի ազդեցության տակ պետք է հատկապես զգույշ լինել ֆինանսական հարցերում։ Խուսափեք մեծ ռիսկերից եւ չստուգված ներդրումներից, հատկապես եթե վստահ չեք դրանց արդյունքի վրա։ Զգուշացեք հարաբերություններում կոնֆլիկտներից։ Սատուրնը կարող է լարվածություն առաջացնել հարաբերություններում։ Խուսափեք կոնֆլիկտներից ու վեճերից։ Աշխատեք պահպանել ներդաշնակությունն ու խաղաղությունը ձեր ընտանիքում եւ ընկերների մեջ։ Միան տեսեք ձեր առողջությունը։ Սատուրնի կողմից իրականացվող կարմայական խնդիրները կարող են ազդել ձեր առողջության վրա։ Բավական ուշադրություն դարձրեք ինքներդ ձեզ խնամելուն։ Պետևեք ձեր սննդակարգին, մարզվեք և parb beraber բուժ զննում անցեք։ Հուսով եք ավելորդ ինքնակնա քննադատությունից։ Սատուրնի ազդեցության տակ ձկները կարող են հակված լինել ճապից դուրս ինքնակնա քննադատության, և իրենց կարողությունների մեջ կասկածելուն։ Խուսափեք ինքնազսպումներից եւ վախերից։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր ուժեղ կողմերին եւ հաջողություններին։ Խնդիների լուծումը մի հետաձգեք ավելի ուշ։ Սատուրնը ձեզ դրթում է շեղել թերությունները եւ լուծել խնդիները։ Խուսափեք կարևոր որոշումները հետաձգել ավելի ուշ։ Փորձեք լուծել խնդիները, եթե դրանք ծակում են, որպեսզի խուսափեք խնդրահարույց իրավիճակների կուտակումից։ Մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը ջրհոսում կլինի, որը հենց Սատուրնին կից է։ Այս շրջանը ծկները պետք է ընդունեն ցախողումները որպես դասեր, այլ ոչ թե հուսահատության պատճառ։ Ջրհոսի հատկանիշները կնպաստեն անձially սխալների հետևանքները հեշտությամբ հաղթահարելու և լավատես մնալու նրանց կարողությանը նպատակներին հասնելու մոտիվացիայի եւ էներգիայի ավելացումը ձկներին դարձնում է ավելի համառ եւ վճռական։ Ձկները կդառնան ավելի հավասարակշռված եւ վճռական իրենց գործողություններում, ինչը նրանց կօգնի հասնել հաջողության եւ բարեկեցության նոր բարձունքների։ Ձկներն այժմ կկարողանան լույսել ընտանեկան ֆունտիները, այդ թվում հարբեցողության, անհավատարմության եւ դրանց հետևանքների հետ կապված խնդիրները։ 12 հոկտեմբեր այս դժվարին իրավիճակները հաղթահարելու համար ամուսնող խմելու խնդիրներ ընտանիքի անդամների հետ քննարկեք ընտանեկան կանոնները եւ խմելու հետեւանքները պրոֆեսիոնալի օգնություն փնտրեք աջակցություն փնտրեք մասնակիցներից ովքեր կարող են օգնել ձեզ հաղթահարել ձեր կախվածությունը սահմանեք հստակ սահմաններ եւ Հետևանքներ նրանց համար, ովքեր խախտում են ընտանեկան կանոնները։ Պահպանեք առողջ ապրելակերպ։ Varեք ակտիվ կենսակերպ։ Ոչ մի տոնակատարություն կամ իրադարձություն, որտեղ ալկոհոլը կարող է ներկա լինել։ Զուйкиերում դավաճանության հետ կապված խնդիրներ։ Քննարկեք խնդիրը։ Գտեք ուշ, ճկունություն եւ ժամանակ անցեղ զրույցի համար։ Դավաճանության պատճառների եւ Աշխատեք վստահության վրա։ Փորձեք վերականգնել վստահությունը ձեր հարաբերություններում՝ անկեղծ զրույցների եւ համատեղ ջանքերի միջոցով։ Օգնություն խնդրեք մասնագետից, որը կօգնի ձեզ հասկանալ դավաճանության pattern-ները եւ բարելավել ձեր հարաբերությունները։ Ձեր զուգընկերոջը տվեք ձեր ամբողջ ուշադրությունը, ցույց տվեք ձեր նվիրվածությունն ու հոգատարությունը, կորցրած կապը վերականգնելու համար։ Հարբեցողության եւ անհավատարմության հետևանքները Աշխատեք ներման վրա փորձեք ներել ինքները ձեզ եւ ուրիշներին ձեր ցույլ տված սխալների համար որըսի կարողanak առաջ գնալ ընտանեկան կապերի ամրապնդում եթե կարծում եք որ ձեր ընտանիքը կարող է փրկվել ապակյաի դժվար պահեր օգտագործեք որպես ընտանեկան կապեր ամրապնդելու հնարավորություն սովորեք անցալի սխալներից եւ օգտագործեք դրանք անձնական աճի և զարգացման համար Աջակցեք միմյանց դժվարին պահերին և օգնեք միասին հաղթահարել անցյալի սխալների հետևանքները Բայց ոչ մի դեպքում մի լսեք խորհուրդներ նրանք ամեն ինչ կփչացնեն Մարտի 21-ից 22-ը Վեներան և Սատուրնը կլինեն ջրհոս նշանում որտեղ ձկների համար բացահայտվում են կարիերայի աճի նոր հնարավորություններ Մարտի 25-ին տեղի ունենում Լուստին խավարում որն իր հետ բերում է ուրիշների հետ հարաբերությունների բարելավում։ Ձկները գազատվում են խափեбаների հետ վնասակար կապերից։ Եվ նրանց կյանք կմտնեն նոր դրական մարտիկ, ովքեր կհարստացնեն իրենց կյանքը եւ կնպաստեն հոգեկան հավասարակշռությանը։ Կյանքի խանդավառության եւ ուրախության աճը ձկների կյանքը լցնում են նոր գույներով եւ զգացմունքներով։ Այս շրջանը դառնում է նոր սկզբների ու ինքնազարգացման ու ինքնաիրացման հնարավորությունների ժամանակաշրջան։ Մարտի 28-ից 30-ը Մարսի ազդեցությունը Ջերհոսում ձկներին বেরում է վերշնական շոշափումները self-shirt-ից վերշնական դուրս գալու համար։ Ձկները կհայտնաբերեն པարտքերի եւ ֆինանսական խնդիների հանկարծակի լույսում։ Շնորհիվ իրենց նոր ֆինանսական իմաստության եւ բարենպաստ հանգամանքներ գրավելու ունակությամբ Ջրհոսի ազդեցությունը ձկերին մակրում է բացասական էներգիաներից եւ կարմայական արքելաֆակումներից ազատելով նրանց ցանկացած սահմանափակումից եւ թույլ տալով նրանց հեշտությամբ եւ վստահորեն առաջ շարժվել։ Մարտի 30-ից 31-ը Վեներան մոլորակը ջրհոսում է, բերում է ձկերին ինտուիցիա եւ ներքին առաջնորդության զգացողության աճ։ Ձկները կարողանան իմաստուն որոշումներ կայացնել եւ հետեւել իրենց իրական կյանքի նպատակին։ Այս շրջանը դառնում է նրանց հաղթական դուրս գալու ժամանակը Save Shirt-ից, եւ մենք կարող ենք հանդիշնորավորել ձկներին այս կարեւոր նվաճման կապակցությամբ։ Սիրելի ձկներ, մի մոռացեք, որ Սատուրն ունի տարածում իր կարմայական առաջադրանքներով, ձեր նշանով։ Դակ շառնակվի մինչեւ 2026 թվականը վեդեական հորոսկոպում նա դեռ նոր է մտնել ջր նշան։ Սա հիշեցում է, որ կյանքը աճի եւ զարգացման շառնակական ճամփորդություն է։ Եթե եւ դուք այժմ կարող եք դេះ հաղթող զգալ, կարեւոր է ուսադիր մնալ այն դասերի նկատմամբ, որոնք բերում են ձեր ճակատագիրը։ Ձեր ինտուիցիան եւ իմաստությունը կլինեն ձեր հուսալի ուղեցույցը այս ճանապարհորդության ընթացքում։ Շահունակ եք վստահորեն առաջ շարժվել։ Իմանալով, որ դուք ունեք բոլոր գործիքները, հաղթահարելու ցանկացած մարտահրավեր, որը կարող է առաջ առաջանալ ձեր ճանապարհին։ Եզրափակելով, ես, ես կցանկանայ ընդգծել, որ 2024 թվականի մարտին բոլոր ձկները կզգան ուժեղ վերելք եւ երջանիկ կյանքի հույս։ Մոլորակների ազդեցությունը նոր հնարավորություններ է բացումներ անց համար։ Օկնելով նրանց հաղթա հարել խոչընդոտները եւ դուրս գալ այն սև շերտից, որը կարող էր հետապնդել նրանց 2022 թվականից։ Այս շրջանը կոչված է հիշեցնելու յուրաքանչյուր ձկների սեփական ուժի, իմաստության եւ իմաստուն որոշումներ կայացնելու կարողության մասին։ Ինչ ձկներ է կկարողանան տոնել իրենց հաղթական հայտնությունը մութ ժամանակներից, կարեւոր է հիշել, որ զարգացման եւ աճի ճանապարհությունը շաւնակվում եմ հաջողություն սիրելի ցդներ երջանկություն եւ բարգավաճում ձեզ